Տարիներ առաջ, երբ Արսեն Լևոնյանը ներկայանում էր հարազատ Թշնամի հեռուստասերիալում, բոլորը քննարկում էին նրան ու նրա անձնական կյանքը։ Չնայած այն փաստին, որ Արսենը 4 տարեկանում Պապիկի Խորեն Աբրահամյանի հետ խաղացել էր ներկայացման մեջ, տարիներ անց գեղարվեստական ֆիլմում 2 տարի էլ աշխատել էր Ստանիսլավսկու անվան թատրոնում, նրան ճանաչում բերեց սերիալը։ Ոմանք էլ ճանաչում են նրան որպես Խորեն Լևոնյանի եղբայր եւ վերջ։ Վերջին տարիներին Արսենը որևէ հեռուստանախագծում ներգրավված չէ։ Նա հիմա ներկայանում է որպես երգիչ։ Star News-ը ձեզ է ներկայացնում նաև դերասանի վերջին շրջանի լուսանկարներից մի քանիսը։